Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Ժամանակին Ռուսաստանում եւ Եվրոպայում բոլոր տնտեսագետներ իրենց պարտքն են համարում անպայման ծանոթանալ նրա աշխատություններին, իսկ գիտության եւ մշակույթի շատ անվանի գործիչներ սիրով բարեկամություն էին անում նրա հետ։ Եվ այդ անձնավորությունը համարվում է աշխարհում կոոպերացիայի հիմնադիրներից մեկը, մեր հայրենակիցը։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Վահան Տոտոմյանցին։ Մեր հաղորդման հյուրերն են տնտեսագիտության տեխնացու Մարգարիտ Մարմիկոնյանը եւ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ընդհանուր տնտեսագիտության սեկտորի վարիչ, տնտեսագիտության տեխնացու դոցենտ Մարինե Աղայանը։ Բարի գալուս հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Վահան Տոտոմյանցի կյանքին եւ գործունեությանը եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Վահան Տոտոմյանցը ծնվել է 1875 թվականի փետրվարի 3-ին Աստրախանում, տեղի հայոց Աղաբաբյան դպրոցի տնօրեն Թովմաս Տոտոմյանցի ընտանիքում։ Ավարտել է Աստրախանի ռուսական գիմնազիան, ուսանել Բեռնի, Ժնևի, Ցյուրիխի, Բերլինի համալսարաններում։ 1898 թվականին ավարտել Բրյուսելի համալսարանը։ 1903-ից խմբագրել է հասարակական լայն ճանաչում ունեցող տնտեսական կյանք ռուսերեն հանդեսը։ Կարդացել է դասախոսություններ Մոսկվայի եւ Պետերբուրգի համալսարաններում։ 1905 թվականին ընտրվել է Ռուսաստանում կոոպերացիայի պրոպագանդման կոմիտեի գլխավոր քարտուղար։ 1908 թվականին եւ 1912 թվականին նախագահել է կոոպերատիվների համառուսական համագումարներին։ Ռուսաստանում կոոպերացիա տերմինի առաջին կիրառողն է։ 1920 թվականից դասավանդել է Հռոմի, Փարիզի, Բերլինի, Սոֆիայի համալսարաններում, նաև Պրահայի տնտեսագիտական համալսարանում Չեխիայի նախագահ Թոմաս Մասարիկի հրավերով։ 1922 թվականին Բերլինում Նիկոլայ Բերդյաևի հետ հիմնել է հոգևոր եւ փիլիսոփայության ազատ ակադեմիա, Պրահայում իրավագիտական ֆակուլտետ։ Երկրորդ աշխարհամարտի ժամանակ կորել են ձեռագրերը եւ գրադարանը։ Թեպետ կուրացել է, սակայն շարունակել է ակտիվ գիտամանկավարժական գործունեությունը։ 1953 թվականից գործել է Փարիզում, մահացել է 1964 թվականի մայիսի 13-ին։ Թաղված է Փարիզի Կոլմեյան պաղի գերեզմանատանը։ Տոտոմյանցի հետաքրքրությունների շրջանակում էին իրավունքի, սոցիոլոգիայի, ժողովրդագրության, քաղաքագիտության հարցերը, սակայն ժառանգության մեջ առանձնահատուկ տեղ է գրավում կոոպերացիայի թեման։ 22 լեզուներով 60-ից ավելի աշխատությունների եւ հայկական, ռուսական, եվրոպական հանդեսներում հարյուրավոր հոդվածների հեղինակ է։ Խմբագրել է 1000 էջանոց միջազգային կոոպերացիայի հանրագիտարանը։ Տոտոմյանցը մեծ հեղինակություն ուներ եւ ծանոթ էր հայ, ռուս եւ եվրոպացի շատ մտավորականների։ Հովհաննես Թումանյան, Նիկողայոս Ադոնց, Վահան Տերյան, Նիկոլ Աղբալյան, Լև Տոլստոյ, Ալեքսանդր Կուպրին, Մաքսիմ Գորկի, Շարլ Ժի, Լուիջի Լուցատի, Վերներ Զոմբարդ։ Անվանի ռուս բանաստեղծ Կոնստանտին Բալմոնտը նրա մասին բանաստեղծություն է գրել։ Թեպետ գործելով ոչ հայկական միջավայրում մշտապես քարոզել է հայությանը հուզող հարցեր։ 1901 թվականին Բերլինում գերմաներեն Տաճկաստանը հասարակական եւ տնտեսագիտական տեսակետից գրքում հանգամանալից անդրադարձել է հայերին եւ հայկական արծին։ Բուլղարերեն եւ ֆրանսերեն տպված հայերի դերը համաշխարհային մշակույթի մեջ աշխատությունում փաստական տվյալներով ցույց է տվել համաշխարհային քաղաքակրթության, մշակույթի եւ տնտեսության մեջ հայ ժողովրդի իրական ներդրումը։ Այդ գրքից հատվածներ հրատարակվել են հայրենիք ամսագրում։ Սոֆիայում սերտորեն համագործակցել է Գալեգին Նժդեի եւ Հայկ Ասատրյանի հրատարակած Ցեղ եւ հայրենիք հանդեսին։ Տոտոմյանցը ողջ կյանքում հավատարիմ մնաց իր հայկական էությանը եւ գիտական աշխարհայացքին։ Տիկին Մամիկոնյան, Վահան Տոտոմյանցը 20-րդ դարի առաջին կեսի տնտեսագիտության, համաշխարհային տնտեսագիտության զարգացման ոլորտում իր նշանակալից դերակատարությունը ունեցած անձնավորություն է, նպաստել է այդ տնտեսագիտական մտքի զարգացմանը եւ փաստորեն նրա աշխատությունները ավելի քան 20 լեզուներով հրատարակվել են, 60-ից ավել կարծեմ աշխատություն մենագրության հեղինակ է, հոդվածների քանակը երևի մի քանի 100-ի հասնում։ Այդ առումով որպես նրա տնտեսագիտական հայացքների ուսումնասիրությանը նվիրված միակ աշխատության հեղինակ, խնդրում եմ ձեր ընդհանուր գնահատականը տալ։ Տոտոմյանցը իմ համար համաշխարհային համբավայելող տնտեսագետ է, միջազգային կոոպերացիայի խոշոր տեսաբան, արժանավոր հայ, վառ անհատականություն, բացառիկ դասախոս,
հմուտ ակտիվ հասարակական գործիչ եւ եզակի անձ։ Նրա տնտեսագիտական հայացքների շրջանակը բավականին լայն է։ Որպես միջազգային կոոպերացիայի տեսաբան նույնպես աշխատությունների ու հայեցության շրջանակը բավականին լայն է։ Որպեսզի հակիրճ ներկայացնեմ, նախ սկսենք գուցե միջազգային կոոպերացիայի տեսաբան իր գործունեությունից։ Դուք նշեցիք, որ նա ավելի քան կոոպերացիային առնչվող 60-ից ավելի աշխատությունների հեղինակ է, որոնք հրապարակվել են 20-ից ավելի լեզուներով եւ ունեցել են 150-ից ավելի հրատարակումներ աշխարհի տարբեր երկրներում։ Եվ նա փաստորեն կոոպերացիայի հայեցությունը ձևավորելու ժամանակ ուսումնասիրել է կոոպերացիայի բոլոր տարբեր տեսություններ, մշակել է դրանք եւ տվել է կոոպերացիան ամբողջության մեջ է դիտարկել եւ տեսական եւ պրակտիկ ուղղություններով։ Նա նայել է տարբեր դպրոցներ, ուսումնասիրել է տարբեր դպրոցների տեսությունները եւ տվել է իր վերաբերմունքը դրանցից յուրաքանչյուրի նկատմամբ։ Եթե հակիրճ նա կոոպերացիան բնութագրում էր հետեւյալ կերպ. գտնում էր, որ կոոպերացիան դա սոցիալական զարգացման հզորագույն միջոց է, որը միավորում է ինքնօգնության սկզբունքը փոխադարձ օգնության սկզբունքի հետ եւ էգոիզմը ալտրուիզմի հետ եւ դրանով իսկ նպաստում է հասարակության մեջ տնտեսական սոցիալական ներհակությունների մեղմանը։ Նա կապիտալիստական հասարակարգում սոցիալական բարեփոխման կարևորագույն տարր համարում կազմակերպված սպառողներին։ Պաստորեն հայ տնտեսագիտական մտքի կամ հայ տնտեսագետների գործունեությանը հպացիկ ծանոթացում իսկ ցույց է տալիս, որ պաստորեն աշխարհում ամենից հայտնի տնտեսագետը կամ աշխարհում ամենաճանաչված տնտեսագետը հենց Վահան Տոտոմյանցն է։ Նրա տնտեսագիտական հայացքների ուղղություններն են շատ բազմազան։ Նա աշխատություններ ունի համաշխարհային 20-րդ դարի սկզբին համաշխարհային տնտեսության տեղաշարժերի մասին։ Բավականին արժեքավոր նյութեր, հարուստ նյութեր ունի։ Այդ տարիներին տեղի էր ունենում համաշխարհային տնտեսությունում երկրների դերակատարումների փոփոխություններ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները արագորեն զարգանում են, Եվրոպայի երկրները սկսում էին զիջել, հետընթաց էր ապրում։ Նա ուսումնասիրություններ ունի ռուս տնտեսագիտական մտքի զարգացման մասին ահագին հետաքրքիր եւ շատ տեսաբաններ գտնում են, որ նա մեծ ծանրակշիռ ավանդ է ունեցել 20-րդ դարի սկզբին Ռուսաստանի արդյունաբերական վերելքի խնդրում եւ դրա համար էլ Ռուսաստան պատահական չէր, որ Ռուսաստանի պրեմիեր Վիտեն այդ տարիներին եւ նրան հաջորդող Ստոլիպինը հաճախ էին կոոպերացիայի զարգացման հարցերով դիմում նրա խորհուրդներին։ Նրա տնտեսագիտական աշխատությունները ընդգրկում են նաև այնպիսի արդիական խնդիրների քննարկումներ, ինչպիսիք էին համաշխարհային տնտեսական ճգնաժամը, մեծ դեպրեսիան Ամերիկայի։ Նա հանգամանորեն ուսումնասիրել է դրա դրդապատճառները եւ լուծման ուղիները։ Որպես հեռատես տնտեսագետ նա դեռ 30-ական թվականներին խոսում էր Եվրոմիության հիմնման անհրաժեշտության մասին։ Վերլուծությունները ցույց էին տվել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները արագորեն զարգանում է եւ Եվրոպան հետ է ընկնում, որպեսզի կարողանա բալանս հավասարակշռություն պահի հակակշիռ Ամերիկայի Միացյալ Նահանգների, դեռ 30-ական թվականներին Տոտոմյանցը խոսում էր Եվրոպայի Միացյալ Նահանգների ստեղծման։ Շատ բարի, շնորհակալություն, Փաստորեն Տիկին Աղայան։ Մի չեմ ուզում ասել աբսուրդ, սակայն տարօրինակ իրավիճակ է ստեղծում, տպարություն է մոտ ստեղծվել, որ մասնավորապես համացանցում, ինտերնետում, երբ որ Տոտոմյանց ազգանունը փնտրում ես տալիս, հայերեն լեզվով նյութեր գրեթե չկան, փոխարենը ռուսերեն եւ եվրոպական լեզուներով այդ նյութերի թիվը անսպառ է։ Այսինքն ցավոք սրտի պետք է նշեմ, որ այսպիսի Տոտոմյանցի նման միջազգային իրոք համաշխարհային համբավ հռչակ ունեցող տնտեսագետը, որին ամբողջ աշխարհում ժամանակին ճանաչելն է եւ ում հիմա էլ շարունակում են ճանաչել եւ գրածները հետաքրքրությամբ կարդալ, մեր հայրենակիցներից չեմ ուզում ասել ընդհանրապես ծանոթ չէ, բայց գրեթե անհայտ է։ Համաձայն եմ, ունենալով մեծ համաշխարհային հռչակ պատահական չի, որ Տոտոմյանցին հավել են, պարզապես անվանել են ռուսական կոոպերացիայի հայր։ Տոտոմյանցը բացի կոոպերացիային նվիրված իր աշխատություններում բավականին իր շատ գրքերում
հատուկ ուշադրություն է դարձրել հայ ժողովրդի խնդիրներին, չապրելով հայ իրականության մեջ, բավականին սրտացավ է եղել հայ մարդու հոգսերին եւ կարդալով Տոտոմյանցին զգում ես, որ սա այն մարդ, ով կարծես ապրելա մեր օրերում։ Այսօրվա հնչողություն ունեցող շատ խնդիրներ, լուծումներ կարող ենք գտնել Տոտոմյանցի արծարծումներում, մոտեցումներում։ Տոտոմյանցը երևի թե այն եզակի տնտեսագետներից է, ով անդրադարձել է նաև տնտեսագիտական մտքի պատմության ողջ ընթացքին, տվել էվոլյուցիան, տարբեր դպրոցներ վերլուծել, մասնավորապես տարակարծություններ անգամ արտահայտել Սմիթի հետ, ով համարվում է ակադեմիական տնտեսագիտության իբրև ակադեմիական գիտության հայրը, համաձայն եմ այն մտքին, որ Տոտոմյանցին վերաբերող գրականությունը պետք է այսօր դառնա օրվա հրամայականը թարգմանելու առումով, որովհետև դա է ուզում ասել առավելից երբ որ դուք ասում եք տնտեսագետ լինելուց բացի նաև հայ ժողովրդի հոգսերով է ապրել, բայց փաստորեն հատկապես գրքերը հայերեն հրատարակված չէ։ Արտագնա աշխատանքին, տարագնացությանը, որ այսօր մենք տեսնում ենք 4 բոլորը դա է։ Հիմնավորել, որ պետք է գյուղատնտեսությունը զարգանա, հատկապես կոչ արել հայ մեծահարուստներին, որ ձեր գումարները բերեք հայ մարդու հոգսերի համար օգտագործենք, այսինքն այն բարեգործական ամեն ինչ, որ այսօր մենք տեսնում ենք տարբեր մարաթոնների, բարեգործական տարբեր գործառույթներում Տոտոմյանցի մոտ, կարծես թե Տոտոմյանցը այսօր կողքներիս է եւ ականատես է մեր շատ հայկական հիմնախնդիրներին, որը ցավալիորեն չկա որևէ հայ մտավորական, ում այդ հարցը չհուզի։ Այսօր իսկապես պետք է որպես մեծ հայորդու Տոտոմյանցի ներկայացնել հայ հանրությանը։ Այսինքն անհրաժեշտություն է Տիկին հրատապարումով հայերեն լեզվով նրա Տոտոմյանցի աշխատությունների թարգմանությունը Տիկին Մամիկոնյանին ընդլայնի, ամենահրաշալի շատ կայացած աշխատություն է։ Տիկին Մամիկոնյանը դե հուսանք որ կընդլայնի, բայց մինչև այդ ընդլայնումը Տոտոմյանցի երևի առաջնահերթ խնդիր պիտի լինի նրա աշխատությունները այդ միջազգային կշիռ ունեցող աշխատությունների թարգմանությունը եւ հրատարակումը հայերեն լեզվով։ Նախ դրանք պիտի հավաքագրվեն աշխարհի տարբեր գրադարաններից։ Իրականում Տոտոմյանցի գրադարանը վառվել է եւ բոլոր արժեքավոր գրքերի մենագրությունները գրեթե անհետացել են, վառվել են։ Եվ հիմա հնարավոր են այդ աշխատությունները, թերթային հոդվածները, հիմնական ուսումնասիրությունները գտնել աշխարհի տարբեր գրադարաններում։ Այո, առաջարկում հավաքագրվեն, թարգմանվեն հայերեն եւ տպագրվեն, որպեսզի դառնան հանրության սեփականությունը, մեր հանրության սեփականությունը։ Գուցե սկզբի համար հարկ կլինի ստեղծել, թարգմանել այն աշխատությունները, որոնք այսօրվա նշանակություն ունենան, այո, մեր տնտեսության առջև ծառացած խնդիրների լուծումներն են առաջարկում նաեւ։ Այդ խնդիրների լուծումներից խոսեցիք Տիկին Մամիկոնյան, Տոտոմյանցը հայ ժողովրդի եւ ինչպես նաեւ հայոց պետականության, որ պիտի լիներ, այդ ծաղկման գրավական միանշանակ համոզված կերպով համարում էր հենց կոոպերացիայի համակարգի զարգացումը։ Այո, որովհետեւ նա կոոպերացիան իրոք դիտարկում էր որպես սոցիալական զարգացման հզորագույն միջոց։ Նա Տիկին Աղայանը նշեց, նա հարուստներին, հայ հարուստներին կոչ էր անում, նա դիմելով նրանց ասում էր, որ հարստությունը պարտավորեցնում է, հարստությունը հարատև չի։ Եթե հայրենիքից դուրս առանց հայրենիքի դու քո հարստությունն էլ կկորցնես, կյանքդ էլ կարճատև կլինի։ Կոչ էր անում միավորել կապիտալը, հայկական կապիտալը միավորել, ստեղծել միջազգային համահայկական բանկ, որը հիմա մենք ունենք համահայկական բանկի օրինակ ունենք արդեն ստեղծված վերջին տարիներից, համահայկական բանկ, որը կֆինանսավորի, ֆինանսական միջոցներ կտրամադրի մեր հայկական գյուղերի կոոպերատիվներին, որպեսզի նրանք զարգանան ու աղքատությունը կրճատվի։ Նա անբնական երևույթ էր համարում, երբ կային անհատ հայեր, հարուստ հայեր, բայց չկար համահայկական կապիտալ եւ կար աղքատություն, ժողովրդի աղքատություն։ Այդ առումով Տոտոմյանցի հետեւյալ միտքը կուզեի հիշեցնել, նա Սփյուռքի այն ժամանակ իհարկե դե Սփյուռքում էր գործում, գաղթօջախների գործարարներին կոչ է անում փող վաստակելը, գումար վաստակելը նպատակ չդարձնել, այլ միջոց ազգային նպատակին ծառայելու համար։ Տիկին Աղան, կխնդրեի ընդհանուր առմամբ
ընդհանուր գծերով թեկուզ ներկայացնեք կոոպերացիայի պատմության եւ տեսության վերաբերյալ Տոտոմյանցի հայացքները։ Բավականին հանգամանորեն Տիկին Մամիկոնյանը ներկայացրեց, այստեղ ամբողջ խնդիրը նրանում է, որ Տոտոմյանցը կոոպերացիայի ողջ էվոլյուցիան տալով, երբեմն փաստագրական նյութերի վրա հիմնվելով կատարում է նաև քննական վերլուծություններ եւ այս քննական վերլուծությունները արդեն մասնավորեցնում նորից հայկական խնդրի շուրջը խոսելով կոոպերացիայի մասին նրա մոտ նկատում ենք փոքրինչ ռոմանտիզմի տնտեսական ռոմանտիզմի հետ աղերսներ այնքանով որ փորձում էր կապիտալիզմի դիմապատկերը փոխել առանց դասակարգային պայքարի կոչ անելու կոոպերացիայի մեջ չտեսնելով ոչ մի կուսակցական մոտիվացիաներ, անգամ հետարքիր միտք ունի, որ եթե միավորումները նախ ամենակարևորը, որ խիստ արժևորում էր ապրանքի արժեքի ստեղծման մեջ օգտակարությունն ապրանքի, որ իսկապես հզոր միտք էր այդ ժամանակների համար։ Հետագայում իհարկե օգտակարության խնդիրները տնտեսագիտության հատկապես սահմանային օգտակարության տեսությունը մարժինալիզմի առանձին ուղղության մաս կազմեց։ Ես ինչի եմ սա մանրամասնում, որովհետև գուցե տնտեսագիտական ուսմունքների պատմությունը ինձ ավելի հոգեհարազատ է եւ Տոտոմյանցի ես անդրադարձ ավելի շատ կատարել եմ ելնելով ուսմունքների մասով։ Կարծեմ նա հիմնավոր դասագիրք է գրել, որ եվրոպական երկրներում որպես դասագիր բոյերում օգտագործում էին, չէ՞։ Այո, Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Իտալիայի համալսարաններում շրջանառվում էր որպես դասագիր։ Գրած այդ դասագրքով են այդ նշյալ երկրներում դասավանդում։ Հայ տնտեսագիտական իրականության մեջ սա առաջին փորձն էր, այսպես պարբերացնելու առանձին մոտեցումներ ցույց տալու, իսկ ինչ վերաբերում է կոոպերացիայի խնդիրներին, հիմնախնդիրներին շատ մանրամասն անդրադարձել է սպառողական, հատկապես սպառողական կոոպերացիային, իհարկե կարևորելով վարկային կոոպերացիան, վարկային որոշ խնդիրներ, դա տարանջատելով կոոպերացիայի ճյուղերից ամենից զանգվածային դա հատկապես ինչու է զանգվածային ճյուղն է, այսպես շեշտադրում սպեկուլյանտների թիվը շատացել էր, կամայական գներ բավականին կային, կար նաև գործարարության աշխարհում ոչ պարկեշտ պահվածք, այսինքն այն բաները, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, այդ բիզնես հոգեբանության մեջ միջավայրում որոշակի բացասական միտումներ եւ Տոտոմյանցի մոտ խիստ արժևոր է այն, որ նորից շեշտադրելով կոոպերացիայի, հատկապես սպառողական տեսակը, վաշխառության հարցն առաջ քաշում նաեւ որ վարկային այդ կազմակերպությունները պետք է հատկապես զարգացում ապրեն գյուղատնտեսության ոլորտում, մասնավոր կապիտալների միավորում, պետության աջակցություն, համահունչ լինելով Սմիթի մոտեցումներին պետության միջամտության նվազագույնի հասցնելու գործընթացը այս ամենի կողքին տանում է նաև պետության փոքրիչ դերակատարությունը քաղաքացիների պաշտպանության այսինքն պետական գործառույթներին էլ է նա անդրադարձ կատարել, որ այսօր պետությունը որպես այդպիսին տնտեսական գործառույթ ունի։ Իսկ կարող ենք ասել, որ բարոյական գործոնը նաև Տոտոմյանցի մոտ շեշտադրված է ընդհանուր տնտեսագիտական հարցերում, մասնավորապես կոոպերացիայի մեջ, սոցիալական արդարության եւ բարոյականության գործոնը։ Ալտրուիզմի հետ ներծծել նաև այդ ինչ որտեղ նրա վրա կա նաև Սողոմոն Եղազարյանի ազդեցությունը, որ կոոպերացիաները նա զուգահեռներ տանելով համքարությունների հետ, միջնադարյան ցեխային կազմակերպությունների հետ, պաուպերիզմի այդ ամեն ինչը Տոտոմյանցը այսպես ներծծած դեմոկրատական ոգին է հատկապես ընդգծում, փոխօգնությունը, համերաշխությունը ընկերական անգամ փոքրինչ բացասական նեգատիվի ժամանակ տարածասովորական մարդկային համամարտկային հասկացություններ նշածները բավականին մեծ տնտեսագետ, որն ունի այսօր արդիական հնչողություն ունի Տոտոմյանցը։ Եվ պիտի իսկապես մենք խորացնենք Տոտոմյանցի վերաբերյալ թե ուսումնասիրությունները, հատկապես աշխատությունները անպայման հայերենացվել է։ Պետք է անպայման թարգմանությամբ լրացնեմ Տիկին Աղայանին, կներեք, Տոտոմյանցը ներկայումս էլ արևմուտքում հայտնի է որպես մի գաղափարախոս, որն իր կոոպերացիայի տեսությամբ ազատ շուկայական կապիտալիզմը հարստացրեց սոցիալիզմի տարրերով եւ դրանով իսկ ապահովեց այդ տնտեսական համակարգի հաջողությունը 20-րդ դարի սկզբին այդ խառը տնտեսական համակարգը 100 տարի անցել է 21-րդ դարի սկզբին ընդունեցին այն երկրները Անգլիան, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան եւ այլն այդ Ֆինլանդիան, Դանիան այն երկրները ընդունեցին եւ աշխատեցին այդ համակարգով ովքեր հիմա առաջատար են համարվում համաշխարհային տնտեսությունում արդիականությունից խոսեցինք Տիկին Մամիկոնյան Տոտոմյանցի ուսմունքի արդիականությունը եւ առավելևս գործնական դերակատարությունը
խնդրում եմ ներկայացրեք, բայց արդեն մեր հանրապետության, Հայաստանի հանրապետության կատարվածքով մեր հանրապետության տնտեսական վիճակի բարելավմանը դուք նշում եք, որ եվրոպական երկրների վիճակն է, վիճակի տնտեսական վիճակի բարելավման տեսանկյունից տոտոմյանցի ուսմունքը դերակատարություն է ունեցել։ Գրականության մեջ հանդիպեցի մի փաստի, որ անվանի տնտեսագետ Քեյնսը ԱՄՆ-ում այդ մեծ դեպրեսիայի օգտվել է հաղթահարելու նպատակով տոտոմյանցի մեր հայրենակցի ուսմունքն է օգտագործել։ Այո։ Այդ տեսանկյունից տոտոմյանցի արձիականությունը, եթե Եվրոպայում օգտագործվում է, կիրառվում է, մեր հանրապետության պարագայում ներկայումս մեր երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակը մասամբ հիշեցնում է 20-րդ դարի սկզբին Ռուսաստանում եւ Արևմտյան Եվրոպայի երկրներում կապիտալիստական հասարակարգի զարգացման այդ փուլն է հիշեցնում, մասամբ էլ հիշեցնում է առաջին համաշխարհային պատերազմից հետո եվրոպական երկրներում ստեղծված իրավիճակը։ Այդ առումով տոտոմյանցի աշխատությունները բոլորը կարելի է ասել ունեն արդիական նշանակություն, գրեթե նույնն է, գրեթե։ Իսկ հիմա ներկայումս Տիկին Աղայանը նշեց, հիմա մենք ունենք շուկայական տնտեսության անցման հետևանքով մենք ինչ ունենք, սոցիալ-տնտեսական լարված իրավիճակ, դժվար իրավիճակ։ Ունենք գործարարության ոլորտում, որը ամենակարևորն է, պարկեշտության եւ բարոյական չափանիշների բացակայություն, անազնիվ վաճառքի ձևեր եւ այս ամենը փաստորեն մեզ ստեղծել է իմ կարծիքով տնտեսական եւ սոցիալական նախադրյալներ, որովհետեւ մենք վերաիմաստավորենք կոոպերացիայի դերը մեր տնտեսության կյանքում եւ ավելացնենք, այո, եւ ավելացնենք ներկայումս գործող արտադրական, գյուղատնտեսական, վարկային կոոպերատիվների քանակն ու քանակը։ Հուսանք ձեր օգնությամբ այս հաղորդման միջոցով մեր պատկան մարմինները կսկսեն արդեն մեր անվանի հայրենակցի աշխատությունների գրքերը շրջանառության մեջ դնել, ասենք գյուղատնտեսական կոոպերացիայի մասին այդ առանձին, չգիտեմ, առևտրի կոոպերացիայի եւ ֆինանսական եւ այլն, արդեն գործնական կյանքում կիրառել եւ նա բավականին նա բավականին արժեքավոր աշխատություններ ունի, գործեր ունի նվիրված Հայաստանի տնտեսական զարգացման հեռանկարներին։ Նա մանրամասնորեն 19-20 թվականներին գիրք ունի գրած տնտեսական Հայաստան, որտեղ մանրամասնորեն ուսումնասիրել է Հայաստանի տնտեսությունը, նույնիսկ երկրի եւ ընդերքի հարստությունների լեզվով չկա։ Չէ, չկա։ Դա 19 թվականին իտալերենով է հրապարակվել, 20 թվականին ֆրանսերենով։ Եվ նույնիսկ ընդերքի հարստությունների տեղերն են նշված, ցանցը, ճանապարհային ցանցը, ամեն ինչը մանրամասնորեն նշված է։ Եվ զարգացման հեռանկարները նա Հայաստանի նշում է, ինչու մեր տեսնում այդ դեպի հորդորենք, որ առաջներթին հայերեն թարգմանվեն եւ հրատարակվեն հենց այդ գրքերը, որոնք անշուշտ օգտակար կլինեն, օգտակար լինել։ Տոտոմյանցի հայացքների արդիական լինելը նշանավորվում է նաև մանր եւ միջին բիզնեսին մեծ այսօրվա մանր եւ միջին բիզնեսի մասին մենք շատ ենք խոսում։ Այս գաղափարները մենք հանդիպում ենք նաև տոտոմյանցի մոտ։ Նա հատկապես արժևորում է նորից։ Հետարքիրը որն է, որ փոքր ազգաբնակություն ունեցող երկրների մասով տոտոմյանց արժևորում է գյուղացուն լավ նայելը։ Ազգը համեմատում է ծառի հետ, գյուղատնտեսությունը համարում է արմատը, իսկ ճյուղերը, տերևները զուգահեռներ տանում արհեստին, առևտրին։ Եվ ասում եք, եթե ծառի արմատը հիվանդ է, ինչպես միասնական օրգանիզմը, ուրեմն տերևներն էլ կչորանան, ճյուղերն էլ են բերքը չեն տա, այսինքն նորից գնում է դեպի մանր միջին սեփականատիրոջ պաշտպանությունը, օգնել ամեն կերպ, ինչը մենք այսօր տեսնում ենք մանր միջին բիզնեսի մասով։ Փաստորեն դուրս է գալիս, որ ամբողջ աշխարհը գրեթե տոտոմյանցի գաղափարներից օգտվում է, օգտվել եւ օգտվում է, բացի մեզնից։ Հա, դե հուսանք, որ արդեն մենք է ժամանակն է արդեն, որ մենք եք օգտվենք մեր հայրենակցի ուսմունքից եւ մեր երկրին, մեր ժողովրդին օգտակար բավականին արդեն ծրագրեր իրականացնել։ Ես կարծում եմ ցանկալի կլինի, որ տնտեսագիտական կրթություն ունեցող անձիկ իմանան տոտոմյանցի մասին։ Դրա համար ցանկալի կլինի մեր տնտեսագիտական համալսարաններում կամ այն համալսարաններում, որոնք ունեն տնտեսագիտական ֆակուլտետներ, եթե ոչ առանձին դասընթացի տեսքով, գոնե տնտեսագիտական ուսմունքների պատմության առարկայի շրջանակներում մի քանի դասաժամ նվիրվի տոտոմյանցի տնտեսագիտական հայացքների լուսաբանմանը։
Եվ հետո այնքան հարուստ նյութ կա Տոտոմյանցի ժառանգությունը այնքան հարուստ է, որ այն կարող են օգտագործել ոչ միայն տնտեսագետ հետազոտողները, այլև պետական կառավարման մարմինները, տնտեսությունը լուսաբանող լրագրողները, համալսարանի դասախոսները, ուսանողները պարտավոր են իսկ օգտագործել։ պետական կառավարման մարմինների համար սա կարող է հանդիսանալ Տոտոմյանցի ժառանգությունը կարող է հանդիսանալ օգտակար գործիք ներկա էտապում, ներկա փուլում մեր տնտեսության առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, կրկին մեկ անգամ դուք եք շնորհակալություն հայտնել մեր հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար։ Հրավիրելու համար։ Հաղորդումը կցանկանայի ավարտել Տոտոմյանցի հետևյալ խոսքով, նա ժամանակին հայրեն իր մեկ հոդվածում նշել է հետևյալը. հայրի նշանաբանը պիտի լինի իրենց գոյության պայքարը տանել պատվով եւ արժանի զոհաբերությամբ։ Պատիվը սակայն գալիս է մարդու ցեղային զգացումից։ Հայրը պիտի հասկանա, որ պատվավոր ազգ չեն դառնա, քանի դեռ ընդունակ չեն առաջնորդվել ցեղային բարոյականով։ Եվ մեր անվանի հայորդու հենց այս պատգամով էլ ցանկանայի բոլորիս մաղթել, որպեսզի մեր ընթացիկ եւ ողջ գործունեության կյանքի ընթացքում առաջնորդվենք հենց ցեղային բարոյականով։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդին հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր Վահան Տոտոմյանցին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։